Իրավապաշտպան Արտակ Գալստյանը Facebook-ի իր էջում գրել է. Հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության սոցիալական տիրույթում ներմուծվեց մի նոր մշակույթ։ Այն է Նյութի բովանդակության մասին մեկնաբանություն գրել միայն վերնագրով, առավելագույնը նաև Նյութի նկարը դիտելով։ Մեկնաբանությունները սկսեցին համեմվել ամենավերջին բնույթի սեռական հայհոյանքներով, ընդ որում չխնայելով ոչ երեխաներին, ոչ էլ ծնողներին։ Սկզբում հիմնականում սեռական հայհոյանքներն ուղղվում էին նախկիններին, որոշ ժամանակ անց նրանք էլ սկսեցին պատասխանել նույն կերպ, և արդյունքում ունենք գարշահոտ, բարոյապես ոչնչացված, տարական ցենզուրայից դուրս գտնվող մի անբարոյական սոցիալական տիրույթ, որտեղ գրեթե բոլորն իրար հայհոյում են վերջին բառերով։ Բայց սա դեռ սկիզբն էր։ Այնուհետև հայտնվեցին ֆեյք և իրական հրապարակախոսներ, վերջիններս հիմնականում արտերկրում ապրող, որոնց այսպես կոչված հրապարակումներում ամենաքաղաքական խոսքը «պորնիկն» էր, ընդ որում որքան շատ են այդ վայ հրապարակախոսներն օգտագործում այդ բառերը, պիտակավորելով տարբեր քաղաքական հակառակորդներին, այդքան մեծ թվով լայքեր են հավաքում դրանց հրապարակած նյութերը։ Քանի որ վերը նշված վայ հրապարակախոսների հրապարակումներում սեռական բնույթի հայհոյանքներից բացի այլ նյութ չկա, այստեղ պետք է ցավով արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության սոցիալական տիրույթում ամենամեծ թվով լայքեր հավաքում են սեռական հայհոյանքները, որոնք էլ այդ նույն տիրույթում գրեթե իսպառ ոչնչացրել են քաղաքական միտքը, առողջ քննադատությունը, որն էլ հենց ժողովրդավարության հիմքն է։ Ինչու խոսեցի այս թեմայով։ Ինքս բազմիցս քննադատել եմ և Արսեն Թորոսյանին, Արայի Քարությունյանին, և Տիգրան Ավինյանին, և մինչ օրս էլ համոզված եմ, որ վերջիններս իրենց գործողություններով վարկաբեկում են հեղափոխությունը և վարչապետին, և արժանի չեն լինել նոր Հայաստանի պաշտոնյաներ։ Ավելին, համոզված եմ, որ երեքն էլ մի օր ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Բայց երբ տեսնում եմ իմ նյութերի տակ գրված մեկնաբանություններում, թե ինչ սեռական բնույթի հայհոյանքներ են տալիս վերջիններիս, ակամայից ցանկանում եմ հեռացնել նյութը։ Նույն կերպ արգելափակում եմ նաև վերջիններիս հասցեին այսպես կոչված մեր արտերկրի հեղափոխականների հայհոյախառն հրապարակումները։ Բերեմ մեկ օրինակ, առայժմ առանց անուններ տալու։ Արայի Քարությունյանին մեղադրում են այն բանի համար, որ դպրոցական ծրագրերից հանել է հայ դասականներին և տեղը ներմուծել մեծամասամբ հոգով այլասերված հայկական արժեքային համակարգից կիլոմետրերով հեռու հեղինակներով, ընդ որում պիտակավորում են վերջին բառերով և սեռական հայհոյանքներով, առանց գիտակցելու, որ Հայաստանի Հանրապետության սոցիալական տիրույթը բաց է և իրենց հայհոյախառն մտքի արգասիքները կարդում և տեսնում են նաև երեխաները։ Երբ համեմատում ես Արայի Քարությունյանի ներմուծած հեղինակների այլասերված գլուխ գործոցները և դրանց պատճառով վերջինիս հասցեին հնչեցրած հայհոյախառն հրապարակումները և մեկնաբանությունները, ապա գրեթե խոսքային տարբերություն չես գտնում։ Այս դեպքում մնում է միայն մեկ հռետորական հարց տալ. Այս վիճակում Նարեկացու, Համոսահյանի, Չարենցի և այլ հայ մեծերի խոսքն ինչ եք անում։ Միթե ակնհայտ չէ, որ հայ մեծերին «պորնիկ» և այլ բառերով, այն էլ լատինատար գրված, պաշտպանել չի կարելի, դրանով հենց առաջինը դուք եք զրոյացնում և արժեզրկում նրանց խոսքը և պարարթող ստեղծում Արայի Քարությունյանի նմանների համար, որ դպրոցական ծրագրերում ներմուծի իր կարծիքով արդեն արդիական դարձած գլուխ գործոցներին, որոնց եթե ոչ խոսքը, ապա բառապաշարն արդեն իսկ արժանացել է ձեր մեծաթիվ լայքերին։ Հետգրություն. Խոսք հին քերականության մեջ նաև բան։ Կարծում եմ շան գլուխը թաղված է հենց հին քերականության մեջ։ Առողջ եղեք, մնացածը կլուծվի, հայի խոսքը և գենը անմահ է։Տիկին Մինասյան, պարզվում է, որ արևմուտքը նաև դուք ըստ Քոչարյանի ուզում եք հանել մեր ինքնությունը մեր միջից,
Դե օրինակ Քոչարյանը բերում է կրթական բարեփոխումները։ Դժվարանում եմ պատկերացնել, ինչպիսին կլինի միջին վիճակագրական հայը 5-ից 10 տարի անց։ Ինչ կարող եք ասել այս մասով։ Ճիշտն ասած, չեմ կարծում, որ կրթական բարեփոխումների առումով Ռոբերտ Քոչարյանի ասածը որևէ ձևով կներեք կոպիտ խոսքի համար ունի լեգիտիմություն և մենք պետք է դա քննադատենք, բայց որովհետև դա մանիպուլյացիայի և նենգափոխության առարկա է հիմա, կուզեի այդ հարցին անդրադառնալ։ Նախ ինքնությունը հանելու մասին։ Ես չեմ կարծում, որ Մատենադարանի առաջին վիրտուալ օրինակը ստեղծելով կամ աջակցելով Ուրարտուի թանգարանին և օրինակ Ավետյանի սիմֆոնիայի կատարմանը դա ինքնություն հանել է։ Դա իհարկե մեծագույն չարաշահում և մանիպուլյացիա է։ Կրթական բարեփոխումների առումով ասեմ, որ հիմնադրամն ու մի քանի գործընկերներ երկար ժամանակ եղել են այն կառույցները, որոնք հետևողականորեն բարձրաձայնել են շատ մեծ պրոբլեմ՝ անգրագիտությունը։ Կարծում եմ հայոց լեզվի և մաթեմատիկայի կարողությունների շատ ցածր մակարդակն է վտանգը երկրի համար։ Ես չգիտեմ, ինքնություն հանել է պահանջելը, որ երեխաներն ունենան կրթվածության ուրիշ բարձր մակարդակ և ոչ թե մինչև 10 տարեկան երեխաների 35% ունենա հայերենով կարդալու և հասկանալու պրոբլեմ։ Դա չէ հայի ինքնությունը, կայանալու, մասնագիտական, մարդկային հնարավորությունները զարգանալուց զրկելու դեմ պայքարելը, եթե ինքնություն հանել է, ապա այո, հանում ենք։ Մի զուգադիպություն էլ կա, որ եթե հասկանալի է նախկին ավտորիտար իշխանությունների քննադատությունն ուղված ձեզ, իրենց հեռացման պատճառ ձեզ են համարում թերագնահատելով ժողովրդի ուժը։ Փոքրինչ անհասկանալի է, երբ նման բառապաշար է օգտագործվում իշխանության ներկայացուցչի կողմից, օրինակ Ալեն Սիմոնյանի «հայտնի են նրա արտահայտությունները»։ Դուք սա ինչպես կբացատրեք։ Նախ ձեր խոսքի առաջին մասին անդրադառնամ, նախորդների մասով։ Ես չեմ համեմատի ներկա և նախկին իշխանություններին, որովհետև համեմատելի չեն։ Նախորդ իշխանությունները զավթել էին երկիրը և շարունակում էին դա անել թե փաստացի, թե օրենսդրական մակարդակում։ Այնպես որ չեմ ուզում ընկնել համեմատությունների դաշտ, բայց նախորդների այդպիսի հռետորաբանությունը հասկանալի է։ Գիտենք, թե ինչպես էին մեզ վերաբերվում, շատ մեծ անհարգանքով և որևիցե ժողովրդավարական սկզբունքին չհավատալով ղեկավարում էին երկիրը, որ ժողովուրդը չդառնա պահանջատեր։ Այդ պահանջատիրությունը մենք անցյալում փորձել ենք ձևավորել և հիմա էլ փորձում ենք անել։ Մեր պահանջատիրությունն իհարկե ինչ-որ չափով օգնել է հեղափոխության լինելուն։ Պահանջատիրությունը 2015-ի էլեկտրիկ Երևանի երիտասարդների պահանջատիրությունն էր։ Ալեն Սիմոնյանի արտահայտությունը ես չեմ համարում իշխանության տեսակետ։ Ես այդ հարցով դիմել եմ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին և չեմ կարծում տեղին է դրա մասին խոսելը։ Նախկինների դիրքորոշումը շատ պարզ է։ Չեմ կարծում նրանք այնքան միամիտ են, որ իսկապես մտածում են մենք ենք դա արել, բայց կարծում եմ պահանջատիրությունը ժողովրդավար իշխանության դեպքում կարող է քանդել այդ զավթման միջավայրը, որն իրենց երաշխիքն է վերադարձի։ Այդ պատճառով է, որ նման կերպ թիրախավորում են քաղ հասարակությանը։ Պահանջատիրությունը և ժողովրդավար իշխանությունը կբերեն նրան, որ երկրում իսկապես բան կփոխվի և դա կլինի երաշխիքը, որ այլևս չեն վերադառնա։ Այս իրավիճակում ինչ եք պատրաստվում անել, օրինակ հակակարոշ չության նման ծավալը հնարավոր է, ազդի ձեր ղեկավարած հիմնադրամի ծրագրերի վրա։ Նախ իհարկե իրավիճակը կարող է տարօրինակ թվալ, բայց իրավիճակը երկրում ժողովրդավարության տեսակետից շատ ավելի լավ է, քան նախքան հեղափոխությունը, և շատ ավելի ժողովրդավարության միջավայրում հիմնադրամի գործունեությունը կարող է ավելի լավ լինել, քան վտանգված ժամանակ։ Եվ իհարկե այս քարոշչությունն, այս մանիպուլյացիաները գործիք են, որ գործարկվում են ամբողջ աշխարհում ժողովրդավարության դեմ։ Գործիք, որ գործարկվել է միշտ տոտալիտար գաղափարախոսություն կամ իշխանություն հետապնդող ուժերի կողմից, սկսած միջնադարից վերջացրած անցյալ դարի սովետական կամ ֆաշիստական ռեժիմներով։ Հիմա էլեկտրոնային և տեղեկատվական հնարավորությունները մեծ են և սաստկացել է այդ մանիպուլյացիան։ Հիմնադրամն ունի հստակ արտահայտված գործելակերպ, որը շարունակելու ենք՝ աջակցել մարդու իրավունքների պաշտպանությանը, սոցիալական արդարությանն ու հաշվետու կառավարմանը։ Նյութի աղբյուր, ֆակտոր AM.